նա տար շրջանի վերջին ձևազրույցਾਂց եկացվում Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների համար ճափազանց ողբերգալի եւ նվաստացուցիչ պայմաններով ողջ աշխարը պետք է իմանա որ Ադրբեջանի կողմից իրականացված անցագորձ քաղաքականության շարունակականությամբ պատճառով 2022 թվականի դեկտեմբերից Արցախի 10 ամսյա շրջապակում ավարտվեց եւս մեկ կեղծ ապորինի հակահաբեկչական գործողություններով, որի արդյունքում հաստացի Արցախի ժողովրդի նկատմամբ իրականացվեց ցեղասպանություն, տեղահանում։ Պետք է նշել նաեւ, որ սա մեր բազմադարյա պատմության ամենաամութալի էջերից մեկն է, որտեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունների անգործունեության և գրավորական կեցվածքով Արցախ ոչ միայն հանձնուեց, այլ ամբողջովին հայաթափվեց։ Հայաթափվեց եւ հետո հանձնուեց եւ 150.000 հայ մեր ժողովրդի մի մասը այսօր գտնում են Հայաստանում, տարբեր տեղեր, ապտուն են և նրանք ցեղասպանության ենթարկվեցին։ Եվ կարծում եմ որ այսօր կրկնակի կործանարար է Արցախի համար, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չունեն եւ հրաժարվում են որևէ ճրագիր կամ ռազմավարություն մշակել Արցախի ապագայի համար, հաստորեն հրաժարվելով դրանից։ Այդ հառոյի ընդհացքում նաեւranked հրաժարվեցին ընդհանր տալ հայակվե Քաղաքացական նախաձեռնությանը, որով նախատեսում է քրեական օրենսգրքում լրացումների նախագիծ հատուկ նորմով քրեորեն պատժելի արարք ցորակել։ Հայաստանի Հանրապետության անունից Արցախը որևէ պետական կազմում ճանաչել է եւ հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվել է կամ դրա վտանգավորության նսեմացում։ Յուրաքանչյուր հայ այսօր գիտակցում է, որ Արցախի հartsը չի փակվել։ Միայն անհայրենիք մեկը կարող է անիմաստ համարել նրա համար օգտագործված ժամանակն ու ռեսուր, ռեսուրսները։ Ուրանալով այն փաստը, որ քարոր դարից ավել, հենց Արցախն է եղել Հայաստանի ազատության, անվտանգության, երաշխավորը, ցահմանապահը։ Եվ Արցախյան ազատագրական պայքարը մեր նորորյա պատմության ամենասուրբ մակարոններ։ Իսկ դա նշանակում է, որ այսօր պետք է շարունակել այդ պայքարը, քանի որ խնդրում եմ ուշադրություն դարձնեք այս 3 կետերի վրա. հակամարտությունը ավարտված չէ, այն ավելի է խորացել, եւ Ադրբեջանի հанցագործ գործունեությունը այն ավելի է սրել եւ ադրբեջանը դա համար պետք է պատասխանտա երկրորդը արցախը եղել է գործոն եւ այսօր նրա սուբյեկտայինության պահպանման համար նրա բոլոր ինստիտուտները պետք է գործեն ներառյալ ժողովրդի ճակատագրի եւ նաեւ ժողովրդի հետ վերադարձի պայմանների լուծում Եվ այս պարագայում իհարկե բանակցությունները միջազգային հարթակում ընթնված կամ որևէ ընդունելի նոր ձևաչափով այլն դրանք չունեն։ Այս ռազմավարության պատասխանատուն, ցիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության աշխանություններն են, առավելապես Հայաստանի Հանրապետության աշխանությունները, որոնք որ Հենց իշխանության գալու առաջին օրվանից սկզբից վերցրել են իրենց վրա պատասխանատվությունը, հետո հիմա կամած կամած սահուն կերպով այդ պատասխանատվությունը գցում են Արցախի իշխանությունների կամ այլ մարդկանց վրա։ Դա նշանակում է, որ եթե նրանք հրաժարվեն որևից ռազմավարությունից, մեր ազգամդարյա պատմության ընթացքում հենց նրանց ճակատին գրված է լինելու Արցախի հայատաման բաժը աստը